սիրելի ներկաներ, սիրելի հավատացյալներ, ուրեմն գիտեք այսօր ինչ, որ հավաքվել ենք, ինչ նպատակով ենք հավաքվել, ուրեմն նախ այսօր սեպտեմբերի 21-ն է, անկախության օրն է, որի համար ձեզ բոլորին շնորհավորում եմ, թող Աստված մեր անկախությունը եռապատկի և մեր ժողովուրդը, մեր հերոսապար ժողովուրդը դարեր ապրի իր երկրում և մեր անկախությամբ մենք վերաժողորենք մեր կյանքը, մեր հայրենիքը, մեր սերունդը ապրի նորանկախ Հայաստանում, ազատ Հայաստանում և մենք հպարտությամբ կրենք այս երկրի անունը։ Սիրելիներս, այսօր մենք բացում ենք կապիտան Գոռ Ֆրունզիկի Խուդինյանի անվան սենյակը և խնդրեմ, որպեսզի բոլորդ միասնապար աղոթակից լինեք, մենք հիմա տնօրինակի աղոթություն կկատարենք, օրհնենք այս սենյակը և լիահույս ենք, որ այս սենյակում բոլոր ճոշկանցիները, ուսուցիչները և աշակերտները օգնությամբ այս սենյակում իրենց գիտելիքները կփոխանցեն և կստանան։ Աստված օրհնի ամենքիդ, խնդրեմ, որպեսզի բոլորը բջջային հեռախոսները, ձայները անջատեն և աղոթակից լինեք մեզ բոլորիս։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեսե արքայություն քո, եղիցին կամ քո, որպես երկինս և երկրի, ըսած մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մենք թողունք մերոց սպարտապանած, և մի տանիրս մեզ իր փորձություն արբերթյաս մեզ իչարե, զիքո է արքայություն, և զորություն, և փառք հավիտյանս ամեն, և ևս խաղաղթյանս Տեր առաջես ու կնկալ կեցո և ողորմյա, օգնություն և փառք հոր և օրդվո և հոգուն սրբո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Ին և սրբեսի, ջորս, զաղս, զացս, այս նշանաս, սորբ կաչից ես, սորբ ավետ արանաս, ես սրբալս մյարանաս, և ավորը շնորի, ավապոր և որդվո և ոգվույն սրպո, այշմ է միշ և ավիտյան ծավիտենից ամեն, ալելոյա, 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 օրդնեսին և սրպեսին, ջորս, զաղս, հացս, այս նշանաս, սորբ կաչից և սորբ ավետ արանաս, և ավորը շնորիվ, ավամբոր և որդվո և ոգվույն սրպո, այշմ է միշ և ավիտյանց ավիտենից ամեն։ Հայանի անվան սենյակը բացեցինք ճոչկանի դպրոցում։ Սա պարզապես հիշատակի օր չէ, ոչ էլ ինչ-որ մի այնպիսի արարողություն, որ բոլորս պետք է գանք և գնանք և մորանանք, ոչ, սա մենք այս արարողությամբ, օրհնությամբ այս սենյակը օրհնեցինք, որպեսզի նախ մեր աշակերտները, մեր սերունդը ճանաչեն մեր հերոսներին և դաստիրակվեն հերոսությամբ։ Սիրելիներս, մենք այդպիսի ժամանակներում ենք ապրում, թող ասածը սուր չհնչի, բայց ոչ միայն տղամարդիկ պետք է սովորեն զենք կրել, այլ պետք է սովորեն արդեն կանայք զենք կրել, որովհետև մենք ապրում ենք դժվարագույն պայմաններում և օրերում, երբեք մեր թշնամին չի մոռանալու մեր գոյության մասին, ինքը ամեն օրը, ամեն ժամ, ամեն վայրկյան սպասում է, թե երբ պետք է գա այդ օրը, որպեսզի մեր օրհասական վիճակը գա։ Մենք պետք է մեր սերունդին վաղ տարիքից պետք է դաստիրակենք, սովորեցնենք և հիշեցնենք մեր հերոսներին, ովքեր իրենց կյանքը, իրենց արյունը թափել են, իրենց սրբազան հողի համար։ Սիրելիներս, անկախության տոնի արթիվ, նախ ուզում եմ բոլորի շնորհավորել։ Աստված օրհնի յուրաքանչյուրի, թող Տերը մեր անկախությունը օրհնի և երկարապատկի այս տարիները։ Սիրելիներս, հաջորդը շնորհավորում եմ ծնողներին, որ այսպիսի զավակ են դաստիրակել, ծնել և մեր ժողովրդին, մեր ազգին տվել են։
թող Աստված նախ մխիթարի իրենց, Սուրբ Հոգու մխիթարակ ուղարկի, որպեսզի մարդիկ մխիթարվեն, որ իրենց զավակին կորցրել են, բայց մյուս կողմից հպարտ լինեն, գլուխները միշտ բարձր լինի, որ այսպիսի զավակ են ունեցել մեր ազգին տվել, պարգևել, նվիրել։ Եվ մյուսը շնորհակալություն եմ հայտնում Գնել Խաչատրյանի դպրոցի տնօրենին, որ միշտ այսպես գեղեցիկ միջոցառումներ է կազմակերպում, ամենաառաջինը զգում է մեր ազգի և ճոշկասու համայնքի և դպրոցի ուսուցչի և աշակերտի կարիքները և պահանջները։ Սիրելիներս, յուրաքանչյուրիդ մեր օրհնությունը, մեր մաղթանքը, բարի զգացողությունը, որ Տերը օգնի ձեզ, Տերը ձեզ պահպանի և կենաց և քաջար օգնություն պարգևի ամենքին։ Այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Շնորհակալություն։ Պաշտպանում են մեր հայրենիքը, ունենք թշնամուց, թող աշխարհին խաղաղություն լինի, թող երբեք ոչ մի տան սուրբ չլինի, առավել ևս երիտասարդ զինվորի սուրբ չլինի, մենք բոլոր ցավակից ենք բոլորին և հպարտանում ենք բոլորի հետ այսպիսի լավ զավակներ ունենալու համար։ Շնորհակալություն։
սիրելի ուսուցիչներին, աշակերտներին այսպիսի գեղեցիկ միջոցառումներ կազմակերպելու համար։ Անկախությունը մեր ամենամեծ ձեռքբերումներից է և շատ թանկ գնով։ Բազմից եմ ականատես եղել այս դպրոցում, որ երեխաները դաստիարակում են, կրթվում և դաստիարակում են հայրենասիրական ոգով։ Դրա համար ես ունեմ նվեր դպրոցին։ Ես ուզում եմ խոսքս ուղղել հատկապես աղջիկներին։ Տղաները պետք է ծառայեն, այսպես թե այնպես շփվելու են զենքի հետ, կրակել պետք է սովորեն։ Ձեզ էլ եմ պետք աղջիկներ։ Մենք այնպիսի թշնամի երկրի հարմարությամբ ենք ապրում, որ Աստված չարած, եթե հարկ լինի, պետք է վերցնեք զենքը և կրվեք, պայքարեք ձեր ընտանիքի համար, ձեր հայրենիքի համար։ Դա համար զենք ենք նվիրում դպրոցին, որպեսզի ռազմագիտության դասերին երեխաները սովորեն օգտագործել կրակել։ Thank you.